Ձեր ուշադրության ներկայացում Հայաստանապետության կառավարության 2010 թվականի օգոստոսի 26-ի համար 1104 այն որոշման մեջ փոփոխություններ լրացում կատարելու մասին որոշման նախագիծը։ Ըստ էության խոսքը գնում է համաձայնեցված հայտարարագրի նոր ձևի մասին, ներկայացվող որոշման նախագծով հնարավորություն է տրվել ավտոպատահարների մասնակից վարորդներին սպասել ապահովագրական ընկերությունների մասնագետներին և հեռանալ պատահարի վայրից, լրացնելով համապատասխան հայտարարագրի ձևը և լուսանկարելով պատահարի մանրամասները։ Իհարկե այն պարագայում, եթե ընդհանուր վնասի չափը չգերազանցում 50,000 դրամը։ Իհարկե արդյունքում պարզեցվի պատահարի կարգավորման գործընթացը և որոշակիորեն գնվազեն խցանումները։ Սա լավ առաջարկ է և պարոն Ջավաջյան, մենք պետք է առաջարկեմ իհարկե հիմա որ նայում ենք վթարների քանակը, օրինակ մինչև 50,000-ի ծախսեր, որ 2014 թվականին եղել է 9,500 դեպք, իսկ 15-ին 6,000, ես կարծում եմ իհարկե դուք մեծ ջանք եք ներդրել ապահովագրական ընկերությունների հետ քննարկել, եթե դարձնեք 100,000-ի, մենք իրոք լուրջ խնդիր ենք լուծելու, դրանք մոտ վթարների 32%-ը կլինեն, և ձեզ հորդորում եմ, որ աշխատեք իրենց հետ, փորձեք համոզել գոնե մինչև 100,000-ի պարագայում, որ խցանումները խնդիր լուծվի, թե չէ դա մեծ պրոբլեմ է ստեղծում, խնդիր է ստեղծում երթևեկության համար։ Իրոք լավ նախաձեռնություն է, առաջընթաց է, իրենք առաջարկում են, որ մի երկու ամիս աշխատանք, հետո մեկ անգամ ևս քննարկենք ապահովագրական ընկերությունները, միգուցե երկու ամիս, երեք ամիս նորից անդրադառնանք այս հարցին, բայց փորձեք համոզել, եթե կարելի է հնարավոր։ Այո, մինչև 50,000-ն էլ կազմում են ընդհանուր վթարների 20%-ը, 21.6%-ը, հիմա այդ քայլից սկսենք, այդ քայլից հետո շարունակենք, ապահովագրական ընկերությունները իհարկե մտավախություններ ունեն ֆրոդերի հետ կապված, որ տարբեր վերսահարություններ կդեն, բայց ամենահարում ես չեմ կարծում, որ 50,000 կամ 100,000 50,000-ը խնդիր չի, 50,000-ը դեռ խնդիր չի, 50,000-ը պաստոն 50,000-ը մենք պայմանավորվում ենք, հիմա ընթացքում քննարկենք, կան հարցեր։